Այս տարվա միասնական և ներբուհական քննությունների համար հայտագրվել է 13,573 հոգի։ Նախկինում կային մասնագիտություններ, որոնց գծով ընդունվելու համար բավական էր մեկ քննությունը, այս տարվանից պարտադիր է երկու քննությունը։ Դրանով է պայմանավորված դիմորդների և համապատասխանաբար քննական կենտրոնների թվի ավելացումը։ Այս տարի Հանրապետությունում գործելու է 41 քննական կենտրոն, որից 14-ը մայրաքաղաքում և 27-ը մարզերում։ Անցյալ տարի օրինակ քննական կենտրոնները 36-ն են եղել։ Քննություն հանձնողների թիվը նախորդ տարվա համեմատությամբ ավելացել է 443-ով։ Ընդհանուր թվի մեջ ներառված են նաև ներբուհական քննություններ հանձնողները։ Հիշեցնենք, դրանք արվեստի և մարզական մասնագիտություններով դիմողներն են՝ Ֆիզկուլտ ինստիտուտի, կոնսերվատորիայի, Թատերականի, Գեղարվեստի ակադեմիայի, Մանկավարժականի ու ճարտարապետաշինարարականի որոշ մասնագիտությունների դիմորդները։ Այդ բոլորը իրենք են կազմակերպում քննությունները, նրանց քննությունները միասնական չեն, և այդ քննություն հանձնողների թիվը անցյալ տարվա համատորից աճել է։ Հայտագրումն ավարտվել է մայիսի 10-ին, ամփոփումից պարզ է դարձել, որ քննություն հանձնողների ամենամեծ թիվն անգլերենից է՝ 5,587, 2021-ին 4,189 է եղել։ Երկրորդ տեղում մաթեմատիկան է 5,429, նախորդ տարվա 4,843-ի դիմաց, երրորդ տեղում հայոց լեզու և հայ գրականություն առարկան է 5,253, անցյալ տարվա 3,730-ի դեպքում։ Երկուական դիմորդ իսպաներեն ու իտալերեն են հանձնելու, պարսկերեն ոչ մեկը չի հայտագրել։ ԳԹԿ փոխտնօրենը ներկայացնում է անգլերեն հանձնողների նման մեծ թվի բացատրությունը։ Բուհերից շատերն են իրենց հաստատության մասնագիտությունների համար երկու քննություններից մեկը նշել անգլերենը որպես կամընտրական, ընդ որում և հումանիտար, և տնտեսագիտական, և բնագիտամաթեմատիկական մասնագիտությունների համար, և դիմորդի ընտրությունը կանգ է առել հենց անգլերենի վրա։ Ինչու դրա բացատրությունն էլ կա։ Տարիներ փորձը ցույց է տալիս, որ անգլերեն հանձնողների մեծամասնությունն ավելի բարձր միավորներ են ստանում։ Երևի թե անգլերեն պարապողները ավելի հեշտ են կարողանում հյուրասրել դասընթացը կամ ծրագիրը և ստանում են ավելի բարձր միավորներ կամ մյուս առարկաների։ Երկու քննության պարտադիր լինելու արդյունքում ավելացել են բնագիտամաթեմատիկական առարկաներ հանձնողները։ Կենսաբանություն և քիմիա առարկաներից հիմնականում քննություններ հանձնում են բժշկական մասնագիտության դիմորդները, ֆիզիկա առարկայից շատ քիչ էին ընտրում այդ դիմորդները։ Այս տարի 1585 նշանակում է նաև, որ բնագիտամաթեմատիկական հոսքերի կամ մասնագիտությունների դիմորդները նախընտրել են ֆիզիկա, չնայած քիչ առաջ ասացի, որ այդ նույն մասնագիտությունների համար կարող են հանձնել նաև օտարլեզու անգլերեն։ Ներկայացվում է ամենապահանջված մասնագիտությունների հնգյակը։ Մխիթար Հերացանյան Պետական Բժշկական Համալսարանի բուժական գործ, երկրորդ տեղում է Պետական Համալսարանի ինֆորմատիկա և կիրառականը, երրորդ տեղում Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի կառավարում մասնագիտությունը, չորրորդ տեղում իրավագիտությունը Երևանի Պետական Համալսարանի, և հինգերորդ տեղում Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի ֆինանսներ ըստ ոլորտի մասնագիտությունը։ Դիմումներ չեն ստացվել 163 մասնագիտությունների գծով, առավելապես մասնավոր բուհերի ներկայացրած մասնագիտություններն են։ Կարոն Ասիբյանը ներկայացնում է պետական բուհերի պահանջարկ չունեցող մասնագիտությունները, օրինակ Շիրակի պետական համալսարանի և Վանաձորի պետական համալսարանի մաթեմատիկա մասնագիտությամբ ոչ ոք չի դիմել։ Դա նշանակում է, որ 4 տարի հետո այդ մասնագիտությամբ Շիրակում ու Լոռուում ոչ ոք բուհ չի ավարտելու։ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում թատերագիտություն, կինոգիտություն մասնագիտությունների համար որևէ մեկ դիմորդ չունենք։ Դիմորդ չունենք կոնսերվատորիայի ազգային նվագարանների գործիքներից, շվի, սրինգ, բլոլ, սանտուր, տավիղ, դիմորդ չունենք նաև ջութակի բաժնում, դիմորդ չունենք նաև դիրիժորական բաժնում։
Կարոն Ասիբյանը ներկայացնում է նոր քննակարգի գլխավոր նորությունը՝ դիմորդը տարվա մեջ երկու անգամ միասնական քննություն հանձնելու հնարավորություն է ունենում, որից օգտվելու են եկող տարվա շրջանավարտները։ ԳԹԿ աշխատակիցները շրջել են բոլոր մարզերով, բոլոր դպրոցների տնօրեններին ներկայացրել կարգը, պարզաբանել են հարցերի են պատասխանել։ Դիմորդը հունվար ամսին հայտագրելու է միայն քննությունները և հանձնելու է դրանք առանց մասնագիտություն նշելու։ Երկրորդ հնարավորությունն արդեն հունիսին է, երբ դիմում հայտում նշվելու են և քննությունները, և մասնագիտությունը։ Մրցույթին մասնակցելու է ավելի բարձր գնահատականը։ Դիմորդը նույնիսկ կարող է անբավարար ստանալ ձմռանը կամ ամռանը, իսկ նույն առարկայի մյուս դրական գնահատականով մասնակցել մրցույթին, որը միայն հունիսի քննություններից հետո է լինելու։ Եթե մասնագիտությունը լրացնում է ինքը, մենք պետք է արդեն այդ մասնագիտությունը մրցույթ հայտարարենք, մրցույթ անենք, բայց չենք ուզում նախապես այդ տվյալ դիմորդը տեղեկանար տվյալ մասնագիտության, ասենք ինչքան դիմորդ է դիմել, ինչ գնահատականներ են ստացել, դա արդեն այնպիսի տեղեկատվություն է, որ շատ դեպքերում նույնիսկ այդ մարդիկ կարող են հիասթափվել իրենց ընտրած մասնագիտությունից։ Իսկ քննությունների համար դիմորդը հունվարին ոչ թե 1.5, այլ 4.5 հազարական դրամ է վճարելու, որովհետև պետական բյուջեից այդ նպատակի համար միայն հունիսին է գումար փոխանցվում։ Հունվարի քննությունները դիմորդի համար կարևոր փորձառություն են, որից օգտվելու ցանկություն, համոզված է Կարոն Ասիբյանը, շատերը կունենան։ Խաչանուշ Գրիգորյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։